Գիշերն անհանգիստ է եղել Արցախի Մարտունի քաղաքում եւ հարակից բնակավայրերում։ Քաղաքի վրա կիրառվել է ռազմական ավիացիա։ Ռմբակոծության հետևանքով կան բազմաթիվ ավերածություններ։ Այս մասին հայտնում է Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Մարտունու ուղղությամբ թշնամու վայրագությունը վերսկսել է նաեւ լուսաբացին։ Հրետակոծվել է Ասկերանի, Վերին Ենթաշերտի գյուղերը։ Գրադ եւ Սմերջ կայաններից թշնամին կրակ է բացել Ավետարանոց եւ Սզնեկ համայնքների ուղղությամբ։ Քաղաքացիական բնակչության շրջանում տուժածներ չեն եղել։ Նյութական վնասների չափը ճշտվում է։ Անձամբ ինձ համար պարզ է, որ Արցախի վրա հարձակում է Ռուսաստանի վրա։ Սոլովյով լայֆի եթերում ուղիղ տեսակապով հարցազրույցի ժամանակ ասել է. Զինթղթակից Վորգոնզո ծրագրի հիմնադիր Սեմյոն Պեգովը, ով ի դեպ այժմ Ստեփանակերտում է։ Հաղորդավար Վլադիմիր Սոլովյովն էլ իր հերթին նշել է, որ ամենայն հավանականությամբ դա Թուրքիայի վրեժն է Ռուսաստանից, Սիրիայի եւ Ղրիմի համար։ Պեգովն ընդգծել է, որ հայկական ուժերն արժանի են հարգանքի, քանի որ պայքարում են իրենցից մի քանի անգամ մեծ, միասին գործող ուժերի հետ։ Հաղթել ենք եւ հաղթելու ենք, սիրելի հայրենակիցներ։ Ուշագրավ, կարևոր եւ աղմկահարույց տեղեկություններ, բաց մի թողեք այն ինֆորմացիան, որը կհաղորդենք հաջորդ թիվ, պինդ եղեք։ Ոչ թե հավանական է, այլ հենց Ռուսաստանն էլ պետք է իր ստորագրած պայմանագրի շրջանակներում քայլանի։ Հայտնի է, որ մեր տարածաշրջանը թե պատմական, թե քաղաքական եւ այլ առումներով գտնվում է Ռուսաստանի ազդեցության գոտում։ Ռուսաստանը պետք է պայմանագրով իր պարտավորությունները կատարի։ Շատ ճիշտ է արել Նիկոլ Փաշինյանը, որ նամակով դիմել է։ Դեռ կարելի էր ավելի շուտ դիմել։ Հարց. այս պահին իրավիճակն ինչպես եք գնահատում, երբ հակառակորդը ըստ էության Հայաստանի սահմաններին է հասել։ Հայրապետյան. Իրավիճակը բոլորն էլ գիտեն, տեսնում են մեր զինված ուժերը կենաց մահու պատերազմ են տանում թուրքա-ադրբեջանական եւ ահաբեկչական խմբավորումների դեմ։ Մեր հերոստղաների անձնազոհությամբ պայքարում ենք 21-րդ դարի նորագույն տեխնոլոգիաների դեմ։ Ինչպես տեսնում եք, արդեն ֆոսֆորային ռումբեր են կիրառում, որոնք քիմիական տարրեր են պարունակում, նաեւ արգելված բոլոր ռումբերի տեսակները։ Այդ ամենը կատարվում է Արցախի ու Հայաստանի եւ խաղաղ ժողովրդի եւ զինված ուժերի դեմ։ Այդուհանդերձ մենք հիմա այնքան մեծ գին ենք վճարել, որ դատապարտված ենք հաղթելու։ Ինչ վերաբերում է ՌԴ նախագահին ուղղված նամակին, ապա իհարկե ակնկալիքները շատ են, որ կունենանք Ռուսաստանի աջակցությունն ու միջամտությունը։ Քաղաքակիրթ աշխարհից տարբեր կոչեր հնչում են, մարդասիրական աջակցություն է ստացվում, բայց էական առարկայական ոչինչ չկա։ Մենք այստեղ հանդիպում ենք ունեցել Ռուսաստանի Պետդումայի падգամավորների հետ, ներկայացրել ենք ռեալ իրավիճակը։ Հարց. ԱՄՆ-ի ազգային անվտանգության հարցերով խորհրդական Ռոբերտ Օբրայնը առաջարկել է ԼՂ հակամարտության գոտում սկանդինավյան խաղաղապահներ տեղակայել։ Մինչ այդ խոսվում էր ռուս խաղաղապահներ տեղակայելու մասին։ Դուք ինչ դիրքորոշում ունեք այս հարցում։ Հայրապետյան. Սկանդինավյան խաղաղապահների մասին հայտարարություններն իմ կարծիքով այս պահին սոսկ խոսակցություններ են։ Ինչ վերաբերում է ռուս խաղաղապահներին կամ հակաահաբեկչական գործունեությանը, ես դրան դրական եմ վերաբերվում։ Դա իմ կարծիքը չի, ժողովրդի մեծ մասը նույնպես ունի այդ ակնկալիքը։ Դա կլինի խաղաղապահի տեսքով, թե կլինի հակաահաբեկչական գործողության տեսքով։ Իրականում Արցախի թե քաղաքական, թե ռազմական ղեկավարությունը անում է հնարավոր ամեն ինչ, բայց ինչպես ժամանակին ասել էր Սամվել Բաբայանը, դուխով ու ոգով հրթիռ չես կարող իջեցնել։ Իրականում ռուսական աջակցության հրատապությունը կա եւ դա կա սեպտեմբերի 27-ից։ Արցախի բանակը, Հայաստանի աշխարհազորը պայքարում են, պատերազմ են վարում միջազգային ահաբեկչության դեմ, որի նպատակն է էթնիկ զտումներ անել, կազմակերպել ցեղասպանություն Արցախի, ողջ հայ ժողովրդի եւ ամբողջ քաղաքակիրթ աշխարհի դեմ։ Եթե Եվրոպան ասում է մենք թույլ ենք, ԱՄՆ-ն նախընտրական ինչ-որ խաղեր է տալիս, գեղեցիկ բառեր են ասում։ Այդ պայմաններում միակ ակնկալիքը, որ կարող է հակաահաբեկչական գործողություններ կատարել, այս պահին Ռուսաստանից է։ Եթե ողջ աշխարհը գտնում է, որ մենակ հայ ժողովուրդը պետք է կանգնեցնի այդ ահաբեկչական գործողությունը, հանձինս Թուրքիայի ու Ադրբեջանի, ապա մենք առանց այդ էլ դա ենք անում։ Մենք հիմա փաստերել ունենք, որ վարձկան ահաբեկիչներ են կռվում մեր դեմ, թե գերի վիճակում, թե սպանված։ Եթե դա էլ աշխարհի համար բավարար չէ, այլ ինչի մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է նրան, թե ռեալ ով կարող է թուրք-ադրբեջանական ու ահաբեկչական ուժերին կանգնեցնել, ապա ով ուզում է կամ ով համաձայն է, թող անի։ Բայց արդյոք ուզում են, թե միայն խոսում են։ Դրա համար մենք կարծում ենք, որ Ռուսաստանն է, որ ինչպես Սիրիայում, այստեղ էլ պետք է իրականացնի հակաահաբեկչական գործողություն։ Թե դրա անունը կդնենք խաղաղապահ ուժեր,
ասեր, թե մեկ այլ բան։ Դա երկրորդ հարցն է։ Հարցն այն չէ, որ մենք ասում ենք արդեն մենք ի վիճակի չենք։ Մենք միևնույն է մինչև վերջ այստեղ կռվելու ենք, պաշտպանելու ենք։ Մենք չենք թողնելու գնանք, դա շատ պարզ է։ Ուղղակի պետք է հասկանանք, թե ինչ տեխնոլոգիաների, ինչ զինատեսակների հետ գործ ունենք։ Եթե երկար տարիներ ինչ-որ բաներ բաց են մնացել, թերացել ենք։ Այս պահին դրա մասին չեմ ուզում խոսել։ Աստված տա ամեն բան լավ լինի, հետագայում դրա մասին էլ կխոսենք։ Դեռևս 2000-ական թվականներից բաց նամակներով դրա մասին ահազանգել ենք, որ Ադրբեջանը գնում է պատերազմի։ Դա ինչ-որտեղ լսելի չի եղել ու հիմա մենք այդ պատերազմը ստացել ենք անհավասար պայմաններում։ Փառք ու պատիվ այն տղաներին, որոնք իրենց կյանքի գնով ամսից ավելի պահում են երկիրը։ Նրանք չեն թողել, որ թշնամու բլիցկրիգը կատարվի, բայց վերջապես պետք է հասկանալ, որ ամեն ինչը չափ ու սահման ունի։ Պարոն Փաշինյան, բարի գալուստ Ալ-Արաբիա։ Շնորհակալություն ժամանակ տրամադրելու համար։ Որքանով է վտանգավոր իրավիճակն այսօր Ղարաբաղում, հատկապես նկատի առնելով, որ դուք կոչ արեցիք համընդհանուր ռազմական եւ քաղաքացիական պատրաստության։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան։ Ես կցանկանայի խոսել տարածաշրջանային առումով վտանգավորության մասին, որովհետև թե ինչքանով է իրավիճակը վտանգավոր Լեռնային Ղարաբաղի Հայաստանի համար, կարծում եմ պարզ է, բայց ես շատ կարևոր եմ համարում, որպեսզի ձեր հեռուստադիտողը ճիշտ ընկալի, թե ինչու է տեղի ունենում պատերազմը եւ ինչ ենթատեքստ ունի այն։ Նախ արձանագրենք, որ այս պատերազմը տեղի չէր ունենա առանց Թուրքիայի միջամտության, որովհետև հիմա արդեն ակնհայտ է եւ ապացուցված, որ Թուրքիան Սիրիայից վարձկանների եւ ահաբեկիչների է տեղափոխել Ադրբեջան հարձակումը ձեռնարկելու համար։ Երկրորդ, այս պատերազմը ըստ էության դարձավ շարունակությունը Թուրքիայի եւ Ադրբեջանի համատեղ զորավարժությունների, որոնք սկսվեցին օգոստոսին եւ չավարտվեցին մինչեւ պատերազմի մեկնարկը։ Թուրքիայի որոշակի ռազմական կոնտինգենտ պատերազմի մեկնարկի պահին շարունակում էր գտնվել Ադրբեջանում եւ մասնակցում է պատերազմին։ Շատ կարեւոր է արձանագրել, թե ինչու է այս ամեն ինչը հետաքրքրում Թուրքիային։ Կարծում եմ, որ պետք է մենք այս ամենը դիտարկենք այն էքսպանսիոնիստական քաղաքականության շրջանակում, որ Թուրքիան վարում է միջերկրական ծովում, Լիբիայում, Սիրիայում, Իրաքում։ Սա Օսմանյան կայսրությունը վերականգնելու քաղաքականություն է, եւ իմ համոզմամբ այդ քաղաքականությունը պետք է միջազգային հանրության կողմից խստագույնս կասեցվի։ Հակառակ դեպքում այն նույնպիսի սպառնալիքներ է պարունակում, ինչպես միջերկրական ծովի երկրների արաբական աշխարհի, Հարավային Կովկասի, այնպես էլ Եվրոպայի համար։ Ես մի քանի անգամ ասել եմ նաեւ եվրոպական հեռուստատեսությունների եւ լրատվամիջոցների հետ զրույցներում, որ եթե Եվրոպայում պատշաճ գնահատականի չարժանացնեն այս իրավիճակը, հարկ է Թուրքիային սպասել Վիեննայի մերձակայքում։ Սա վերաբերում է բոլոր ուղղություններին։ Եթե այս իրավիճակը պատշաճ գնահատականի չարժանանա միջազգային հանրության կողմից, մենք առաջիկայում կտեսնենք Թուրքիայի կայսերական քաղաքականության արտահայտություն։ Հիմա տեսնում ենք Հարավային Կովկասում, ապա կտեսնենք դրանից դեպի հյուսիս, արևելք, հարավ-արևելք եւ հարավ։ Այնպես որ սա մի մեծ իրավիճակ է, որի խորքում իրականում ընկած են Օսմանյան կայսրությունը վերականգնելու Թուրքիայի ցանկությունները եւ մղումները։ Հարց. Պարոն Փաշինյան, դուք նշեցիք, թե ինչու է Թուրքիան շահագրգռված Ադրբեջանին աջակցելու հարցում, բայց դուք նաև մեղադրեցիք Բաքվին Թուրքիայի միջոցով վարձկաններ ներգրավելու համար, ինչպես նաև պատասխանեցիք հայկական արմատներով արաբներին օգնության կանչելու, ձեզ հասցեագրված մեղադրանքներին, որն է տարբերությունը վարձկանների եւ նրանց միջև։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան. Նախ մենք այդպիսի երևույթ չունենք, չկա այդպիսի երևույթ։ Երկրորդ, կան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ովքեր աշխատում կամ ապրում են որևէ օտարերկրյա երկրում, եւ այս իրավիճակից ելնելով նրանք վերադառնում են իրենց հայրենիքը պաշտպանելու, եւ կան ղարաբաղցիներ, ովքեր ապրում են արտերկրում եւ վերադառնում են իրենց հայրենիքը պաշտպանելու, բայց ես ձեզ ասեմ, որ այդպիսի երևույթ, որը կարող է դիտարկվել որպես մասշտաբային, մենք չունենք։ Ես չեմ բացառում այդպիսի դեպքեր, բայց բացառում եմ, որ այս տրամաբանությունից դուրս որևէ բան մենք ունենանք։ Հարց. Պարոն Փաշինյան, ո՞րն է այս հակամարտության լուծման ձեր տեսլականը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան. Առաջինը պետք է ռազմական գործողությունները դադարեն, որովհետև ռազմական գործողությունների պայմաններում դժվար է պատկերացնել դիվանագիտական լուծում, որից հետո պետք է տեղի ունենան առարկայական բանակցություններ լուծումների վերաբերյալ, այնպես ինչպես նախատեսված է Մոսկվայի հոկտեմբերի 10-ի հայտարարության մեջ, որն ընդունվել է Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների կողմից։ Հարց. Այս անգամ ինչը կարող է համոզել Հայաստանին նստել եւ բանակցել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան. Մենք միշտ էլ պատրաստ ենք եղել բանակցությունների, միշտ էլ պատրաստ ենք բանակցությունների եւ միշտ էլ պատրաստ ենք եղել փոխզիջումների,
կողմերի։ Պրոբլեմն ուրիշ բանում է։ Այն պահին, երբ Հայաստանի համար որևէ փոխզիջում դառնում է ընդունելի, Ադրբեջանի համար այդ փոխզիջումն անմիջապես դառնում է անընդունելի։ Ես ձեզ կարող եմ բերել 2011 թվականի Կազանի օրինակը։ Գիտեք, հայկական կողմի համար կարևորագույն խնդիրը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի, ավելի կոնկրետ անկախության ինքնորոշման իրավունքի ճանաչման հարցը։ Բայց 2011 թվականի այսպես կոչված Կազանյան պրոցեսի ընթացքում հայկական կողմը համաձայնվել էր Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի հետ, որը վերջնական կարգավիճակ չէր, այլ ընդամենը միջանկյալ կարգավիճակ, այսինքն իր նախնական նշաձողից որոշակիորեն հետ քայլեր կատարել կոմպրոմիսի հասնելու տրամաբանությամբ։ Բայց վերջին պահին Ադրբեջանը հրաժարվեց ընդունել այդ կոմպրոմիսը եւ ավելի խիստ պայմաններ առաջադրեց հայկական կողմին։ Այս պրոցեսն է, որ թույլ չի տվել եւ մինչ օրս էլ թույլ չի տալիս հասնել դիվանագիտական լուծման։ Հարց. Պարոն Փաշինյան, նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարեց, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները լավ հարաբերություններ ունեն հայերի հետ եւ իրենք անպայման կօգնեն նրանց։ Ինչպես? Վարչապետ Նիկոլ Փաշինյան. Ես չեմ կարող մեկնաբանել այդ հայտարարությունները, որովհետև ինչ հայտարարություններ արել է նախագահ Թրամփը, այդ հայտարարություններին պետք է հետևեն ավելի մանրամասն առաջարկներ, գործողություններ, որպեսզի ես կարողանամ դա մեկնաբանել։ Այն, որ հայերը Միացյալ Նահանգներում շատ տեսանելի եւ ազդեցիկ ուժ են, դա հասկանալի է։ Իսկ թե ինչ կոնկրետ գործողություն եւ աջակցություն կցուցաբերեն Միացյալ Նահանգներն այս գործընթացին, ցույց կտա ժամանակը։ Հարց. Պարոն Փաշինյան, ձեր թվիթներից մեկում դուք նշել եք, որ Լեռնային Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի պահանջները միջազգային իրավունքի տեսանկյունից հիմնավոր չեն եւ կոչ արեցիք ճանաչել եւ առերեսվել պատմական իրողությունների հետ։ Միջազգային իրավունքի ինչ դրույթների վրա եք դուք հիմնվում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան. Տեսեք, շատ կարեւոր է, որ մենք իմանանք Լեռնային Ղարաբաղի հակամարտության պատմությունը։ Իմիջայլոց վերջերս շատ կարեւոր բան տեղի ունեցավ։ Ցավոք շատ դեպքերում փորձ է արվում Ղարաբաղի հարցը ներկայացնել որպես տարածքային վեճ, այսինքն վեճ, որտեղ կա երկու կողմ։ Մի կողմն ասում է այս հողը մերն է, մյուս կողմն ասում է այս հողը մերն է։ Բայց իրականում այս կոնֆլիկտը կապ չունի այդպիսի պնդումների հետ։ Ինչն էր կարևոր։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ելույթ ունենալով Վալդայ ակումբում հայտարարեց, որ սա ծագել է ոչ թե որպես տարածքային վեճ, այլ որպես էթնիկ կոնֆլիկտ։ Ցավոք, քանի որ հակամարտության պատմությունը բավական երկար է, միջազգային հանրությունը շատ հաճախ կորցնում է սկզբնաղբյուրը եւ ընկալում, թե այսինչ պատմություն է Ղարաբաղի հարցը։ Իսկ Ղարաբաղի հարցն այս փուլում ծագել է 1988 թվականին, երբ Խորհրդային Միությունում սկսվել էին ժողովրդավարացման պրոցեսներ։ Այդ ժամանակ կար Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ, որի բնակչությունը 80%-ով հայեր էին, եւ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի հայությունը օգտվելով Խորհրդային Միության ժողովրդավարացման գործընթացներից, որոշեց բարձրաձայնել իր խախտված իրավունքների հարցը։ Իսկ որոնք էին իրենց խախտված իրավունքները։ Խորհրդային Միության ձևավորման պրոցեսում արդեն 1920-ական թվականներին էլի 80 եւ ավելի տոկոս բնակչություն ունեցող Լեռնային Ղարաբաղը ոչ թե Խորհրդային Հայաստանի կազմում ընդգրկվեց, այլ Խորհրդային Ադրբեջանի Ստալինի կայացրած կամայական որոշման արդյունքում, եւ Լեռնային Ղարաբաղի հայությունը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի խորհրդարանը որոշեց բարձրաձայնել այդ հարցը եւ բացարձակապես խաղաղ քաղաքական պայքարի միջոցով փորձել լուծել այդ խնդիրը, կարգավիճակի խնդիրը, ինչին Խորհրդային Միությունը եւ Խորհրդային Ադրբեջանը պատասխանեցին բռնություններով, եւ այդ բռնություններն առաջինը արտահայտվեցին ադրբեջանական Սումգայիթ եւ Բաքու քաղաքներում, հայերի նկատմամբ ձեռնարկված բռնություններով եւ սպանություններով։ Սա կոնֆլիկտի առաջին փուլն էր։ Հաջորդ փուլը զարգացավ Խորհրդային Միության փլուզման իրավիճակում, եւ ըստ Խորհրդային Միությունում գործող կարգերի, եթե Խորհրդային Հանրապետություններից մեկը ստանում է անկախություն, նրա կազմում գտնվող ինքնավար միավորումները, ինչպիսին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզն է, կարող էր որոշում կայացնել իր կարգավիճակի վերաբերյալ, որովհետեւ նրանք միասին էին ընդգրկվել Խորհրդային Միության կազմում, ոչ թե միասին էին ընդգրկվել, այլ միասին ունեին սուբյեկտություն Խորհրդային Միության կազմում։ Երբ Ադրբեջանը հռչակեց իր անկախությունը, Լեռնային Ղարաբաղն էլ իր հերթին հռչակեց իր անկախությունը։ Եվ ինչպես այն տրամաբանությամբ, ինչ տրամաբանությամբ Ադրբեջանն է անկախացել Խորհրդային Միությունից, նույն տրամաբանությամբ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզն է անկախացել Խորհրդային Միությունից եւ Խորհրդային Ադրբեջանից։ Այո, մինչ այսօր միջազգային հանրությունն այդ փաստը, այդ անկախացումը չի ճանաչել, եւ կոնֆլիկտի էությունը կամ պայքարը հենց դրա մեջ է։ Լեռնային Ղարաբաղի հայությունը պայքարում է, որ իր ինքնորոշման
անկախության իրավունքը ճանաչվի միջազգային հանրության կողմից։ Սա է ամբողջ պատմությունը, բայց շատ կարևոր է հասկանալ այդ անկախացման պատճառահետևանքային կապը։ Լեռնային Ղարաբաղի հայությունը ոչ թե անկախության է ձգտել ուղղակի քմահաճույքի համար, այլ պարզապես խորհրդային Ադրբեջանի կազմում ինքն ունեցել է գոյութենական վտանգի խնդիր, ինչն արտահայտվել է նախ մշակութային ցեղասպանության երևույթներով 1988 թվականի խաղաղ պայքարից հետո, արդեն բռնություններով, 1991 թվականից հետո արդեն լիարժեք ռազմական հարձակմամբ։ Հիմա էլ մենք այսօր տեսնում ենք, որ Ղարաբաղի քաղաքներն ու գյուղերը հրթիռակոծվում են։ Ըստ էության բոլորի համար ակնհայտ է, որ Լեռնային Ղարաբաղի հայությունը, որը ընդգծեմ, միշտ եղել է բնակչության 80 եւ ավելի տոկոսը, չի կարող գոյություն ունենալ Ադրբեջանի կազմում, չի կարող գոյություն ունենալ։ Եվ այս իրադարձությունները, երբ Լեռնային Ղարաբաղի դեմ օգտագործվում են ահաբեկիչներ եւ ահաբեկչական մեթոդներ, եւս մի փաստով եւ փաստարկով է լրացնում Լեռնային Ղարաբաղի անկախության իրավունքը, որը միջազգային իրավունքի մեջ ընդունված է ձևակերպել որպես անջատում հանուն փրկության։